Մեր նախագծում կարմի երկչուհի ու մենք ընդգրկել էինք նախագիծ, չունենալով ոչ մի անձնական կոորդինատ։ Այն պարզ պատճառով, որ նրա երգը, ինչպես եւ կոչվում է, սիրո շունչ էր հաղորդում ոչ միայն մեր աշխատակազմին, այլ նաեւ բազմաթիվ ռադիոլսողներին։ Այսօր արդեն մենք գտել ենք նրան եւ այս բեմից նա արդեն կներկայացնի իր հեղինակային երգը, որը կոչվում է Սիրո շունչ։ Արուսիկ Աբրահամյան։ Estou